Սրտանց ասենք փառք ես Տեր Հիսուս։ Երանի իրոք մենք այս ամեն անգամ փառք տալուց մեր գիտակցությունը բացվի ու հասկանանք թե ինչի համար ենք մեր Տիրոջը փառավորում ժողովուրդ ջան։ Ինչ գործ արել Քրիստոսը մեր կյանքի մեզ բոլորիս համար եւ իր արած գործի համար մենք սրտանց միշտ փառավորում ենք։ Եվ ամեն անգամ փառք տալուց մենք հիշենք Քրիստոսի արած գործը մեր կյանքի մեջ։ Եվ Տիրոջով այսօր ուզում եմ մի փոքր խոսենք, միասին սերտենք մի քանի մտքեր կան, այս մտքերի վերաբերյալ, այս պատմությունների վերաբերյալ միասին սերտենք, թե Տերը ինչ է կամենում այսօր մեզ հետ խոսել, ինչ է ուզում Աստված մեզ սովորեցնել այս պատմությունների մեջ, բայց մի բան լավ ենք հասկանում, որ այս վերջի օրերի մեջ Տիրոջ հոգին բոլորին անհանգիստ է անում ժողովուրդ ջան, որ ամեն մեկս սթափվենք, ամեն մեկս իրարով գանք ու լուրջ այսպես նստենք ու մտածենք, թե վերջը այս ամեն բանի ուր է հասցնելու մեզ։ Ուրեմն Հուդա առաքյալը այսպիսի խոսքեր է գրում։ Գրված է այսպես 14 համարից եմ կարդում։ Ահա Տերը եկավ իր բյուրավոր սուրբերով, որ դատաստան անե ամենքին եւ նրանց ամբարիշտներին հանդիմանե իրենց արած բոլոր ամբարիշտ գործերի համար եւ բոլոր այն խիստ խոսքերի համար, որ ամբարիշտ մեղավորները նրա դեմ խոսեցին։ Տեսնում ենք առաքյալը ներկայացնում ասում ամբարիշտների արած գործերի համար Տերը պիտի նրանց հանդիմանի եւ խիստ խոսքերի համար նրանց պիտի դատապարտի, որ խոսեցին Տիրոջ դեմ։ Այս խոսքերը կարդալով ինչ ենք հասկանում, որ շատ դեպքեր կան մարդկության հետ կախված, երբ որ գալիս է վիճակը, մարդը ոչ միայն իր ամբարիշտ գործերով է Աստծու դեմ հակառակ կայնում, նաև իր խոսքերով, խիստ խոսքերով, այսպես Աստծու դեմ խոսում է։ Եվ առաքյալը ներկայացնում ասում է, Տերը գալու է խիստ խոսքեր խոսացողների։ Եթե այսօր մտածում ենք, որ Աստծու առջև կայնեցինք, մի բան ասեցինք եւ դատաստանը անմիջապես չեկավ, բայց տեսնում ենք առաքյալը դրա մասին գրում է։ Ուզում եմ Ծննդոց թղթից մի պատմության անդրադառնանք, որ ավելի պարզ եւ հստակ լինի, թե ինչի մասին է խոսքը։ Երբ որ Աբրահամը այսպես կանգնած էր, Աստծո հրեշտակները եկան եւ Աբրահամին մոտեցան եւ խոսեցին Աբրահամի հետ։ Եվ հետաքրքիր զրույց տեղի ունեցավ։ Եվ Աստված Աբրահամին այսպես է ասում հրեշտակների միջոցով։ Ասում է ինձ աղաղակը հասավ, բայց ուզում եմ գնանք ու տեսնեմ, թե արդյոք իմ մոտ հասած աղաղակի պես է, այն լուրը, որ ինձ մոտ հասե, գնամ տեսնեմ դա այդպես է, թե չէ։ Եվ ստեղ շատ հետաքրքիր մի դրվագ կա։ Աբրահամը հարցնում ասում է, միթե այս արարիչ Աստվածը արդարին ամբարիշտների հետ պիտի կորցնի։ Քավլիցի ասում է, Տեր, դու այդ բանը չես անի։ Արդարին ամբարիշտի հետ դու չես կորցնելու։ Եվ հետաքրքիր զրույց է առաջանում։ Ասում է, եթե 50 արդարեղնի այդ քաղաքները դու կկործանես, Տերը ասում է, չէ, բոլորովին չեմ կործանի, 50 արդարի համար ամբողջ քաղաքը չեմ կործանի։ Եվ այսպես ասում է, լավ, բա որ 50 չեղնի, 45-ը եղնի, ասում է 45-ի համար էլ չեմ կործանի։ Եվ այսպես այնքան է զրույցը գնում, գնալով կամած թիվը այսպես պակասում է։ Բայց տեսնում ենք,
որպեսզի Աստված փրկեր Ղովտին ժողովուրդ ջան, Աստծուն իրավական հիմք էր պետք, որպեսզի այդ մարդուն փրկի։ Ասեմ առավել, այստեղ որ կանչված են, մարդիկ որ եկել են ժողովուրդ ջան, այստեղ ամեն մեկը հենց այնպես հասարակ դուք մարդիկ չեք։ Բոլորը Աստծու կողմից կանչված մարդիկ են։ Եվ Աստված գրած ասма, որին որ կանչեց, նրանց արդարացրեց, որոնց որ կանչեց, Աստված, որ եթե Աստված չկանչի, ինքը կարենա արարիչ Աստծո առջև կանգնի։ Բայց Աստված տեսեք ինչ ասում, այս ամենի հետ մեկտեղ Աստծուն իրավական հիմք է պետք, որպեսզի այս ամենը անի կատարի։ Եվ որն է այս հիմքը, կան բաներ, որ կախված է մեզանից, որ մենք պիտի անենք, բայց կա բաներ, որ պիտի Աստված ինքը անի։ Եվ երբ որ հրեշտակները գնացին քաղաքը, տեսնում են գրված է, որ Ղովտը այնտեղ նստած էր։ Եվ այս մարդկանց հյուրասիրեց, կանչեց, թեև այս մարդիկ չէին գալիս, չէին մտնում, ասում են չէ, մենք փողոցում կմնանք։ Բայց տեսնում եք Ղովտը ինչ պատասխան տվեց, ասավ չէ դուք փողոցում չեք մնա, այս մարդկանց իրանց ներս տուն կանչեց, հյուրասիրեց այսպես, ես պատկերացնում եմ, որ հյուրասեր մարդկանցից երևի միակ մի մարդը, որ կար այդ քաղաքի մեջ, դա Ղովտն էր, որ անծանոթ մարդին իրանց տուն առավ։ Այսօր, երբ որ նույնիսկ շատ դեպքերում տան դուռը թխկացնում են, մարդիկ տան դուռը չեն բացում, միջև են գլազոկից չնայեն տեսնեն ով է, ով չի, դրսի հետևից, դրան հետևից կխոսեն, բայց դուռը չեն բացի, բայց տեսնում ենք, որ այս մարդը ընդունեց, ասավ չէ, դուք չգիտեք, դուք որ մնա գիշերը դրանը, դուք ձեզ հետ հաստատ մի վատ բան կպատահի։ Եվ երբ որ իրիկուն եկավ, ուրեմն գրված է Ծննդոց 19-րդ գլխի մեջ, ասում է այդ քաղաքի բնակիչները երիտասարդից միջև ծերը, դա մի հոգի չի, երկու հոգի չի, այսինքն սպստիկից միջև մեզ բոլորը հավաքվեցին Ղովտի դռան մոտ և հետաքրքիր է, այսպիսի խոսք են արտասանում, արտահայտվում, ուր են այդ մարդիկը, որ դու քո տունն ես առել։ Հիմա այս մարդկանց դուրս հանի, որ մենք այս մարդկանց գիտենանք, ճանաչենք, իսկ ինչ եք նշանակում գիտենալը։ Սա այն չի, որ երբ որ հանդիպես մեկին ասես ով ես, որ ազգից ես, որ ցեղից ես, պատկերացնում եք փոքրից միջև մեծ, բոլորի միտքը նույնն էր։ Եվ հիմա ուզում եմ պատկերացնենք մենք մի վարքյան, ասենք արարիչը դու ես։ Եվ ամեն բաները դու ստեղծել ես, հանկարծ ինչ որ մի հատ մրջուն, ինչ որ մի հատ, չգիտեմ, բողոչ, լսում ես, որ քո հասցեին, այսպիսի արտահայտություններ է անում, ոնց կվարվես դու, ոնց կվարվեմ ես, բայց տեսնում եք Աստծու մեծությունը, ինչքան մեծ է այդ վիճակի մեջ էլ, մարդուն շանս տվեց, հնարավորություն տվեց, գրված ասում է, նրանք ման եկան ամբողջ գիշեր, բայց այդ տան դուռը չգտան, պատկերացնում եք ժողովուրդ ջան, սաղ քաղաքով, այս տան վրա մի հատ դուռ կա, սաղ քաղաքով ման են գալիս և տան դուռը չեն գտնում, և սա իրանց համար ինչ է ժողովուրդ ջան, ինչ էլ ոնց խոսի Աստված իրանց հետ, ես համարում եմ, որ սա մեծ շանս էր այդ մարդկանց համար, բայց սա հիմք հանդիսացավ Աստծու համար, որ ոչ մեկը կողքից չասի, բալավ այդ քաղաքի մեջ ժողովուրդ չկային, ինչի Աստված կործանեց,
կային ժողովուրդ եւ տեսնում ենք այս ժողովուրդը ինչ վիճակի մեջ էր։ Երբ որ 6-րդ գլուխ ծննդոց կարդում ենք, այնտեղ այսպիսի շատ կարևոր միտող կա գրված։ Ասում է մարդկանց որդիները նրանց սրտի խորհուրդները մանկությունից չար էին ամեն օր։ Չար էին։ Եվ ինչ եք մտածում, մարդի բնույթը փոխվել է, ժողովուրդ ջան։ Առաջի մարդուց, ասենք Ադամի սերունդից միջև իմի, այդ մարդու բնույթը չի փոխվել։ Նույնն է մնացել։ Նույն խորհուրդներն են, նույն չար խորհուրդներն են եւ նույն խիստ խոսքերն են։ Բայց ոչ միայն արարքների համար, նաեւ խիստ խոսքերի համար Աստված հատուցում է պահանջելու։ Եվ այս բաները հենց այնպես չեն գրվել։ Ուզում եմ ասենք մի փոքր առաջ։ Ելից 5-րդ գլուխ։ Երբ որ Մովսեսն ու Ահարոնը Աստված ասեց գնացեք Փարավոնին ասեք, եւ երկրորդ խոսքի մեջ այսպես է, երբ որ գալիս են ասում որ Եհովան ասում է որ դու իմ ժողովրդին պիտի բաց թողես, որ գնանք երկրպագություն անենք։ Փարավոնը այսպիսի խոսքեր ասում։ Ով է Եհովան։ Այս բառի տակ ով է Եհովան։ Ասենք հեչ եղել է միջադեպ, երբ որ չգիտեմ, ասես ով ես դու, որ կարենաս ինձ մի բան անես։ Կամ ով անա, որ ես նրա ասածը կատարեմ։ Կամ դու ինչ կարաս ինձ անես։ Այս ով բառը մանավանդ նրան, որին որ չես ճանաչում, առավել ևս։ Աստված ասում է, գնա Մովսեսին, ասա, որ ես եմ ասում, Եհովան ասում։ Հիմի Աստված բոլորիս խոսք հա ասել ժողովուրդ ջան, եկեք այս խոսքը մենք գետնին չգցենք։ Աստված բոլորիս կանչել է։ Այս կանչվածությունը, այս խոսքը, որ քեզ կանչել է, սա եկեք իրոք լուրջ տեսակետով այսպես նայենք։ Այսինքն ով է Եհովան, սա նշանակում է, որ այստեղի Տերը ես եմ։ Այստեղի ասողը ես եմ։ Բայց ինչքան մեծանում է մարդու եսը, այնքան այս մարդու հպարտությունը ավելանում է։ Բայց հպարտ մարդը գրված ասում է երկինք չի գնալու։ Հպարտ մարդը երկնքի հետ գործ չունի։ Միջև չխոնարհվի իմ եսը, միջև չխոնարհվի ցանկացած մարդու ես, նա երկնքի երես չի տեսնի։ Նա Աստծո հետ գործ չի կարող ունենա։ Աստված հպարտ մարդի հետ կյանքում չի խոսա եւ գործ չի բռնի։ Եվ մի փոքր էլ ենք առաջ անցնում։ Դանիել Մարգարեության ուրեմն 5-րդ գլխի մեջ հենց առաջի համարից գրված է։ Ասում է Բաղդասար թագավորը խնջույք արեց իր մեծամեծների հետ, իր հյուրերին հրավիրեց, իր կանանց եւ բոլոր հարճերի հետ։ Հանկարծ քեֆ անելուց հիշեց, միտք եկավ նրան։ Ասավ բերեք Երուսաղեմից բերված բոլոր են ոսկի անոթները, են սուրբ անոթները, որ քահանաները մատուցում են տաճարի մեջ։ Միտք եկե։ Ուրեմն եղբայրներ քույրեր, երբ որ նայում ենք այդ տվյալ դարաշրջանի մեջ, Բաբելոն պետությունը շատ հզոր, շատ զորավոր պետություն էր։ Ինչ եք մտածում, թագավորը ոսկի բաժակ չուներ, թե ավելի լավ այսպես պատվական, որ մենակ թագավորն էր օգտվում, այդ հզոր զորավոր պետության մեջ ուրիշ անոթներ չկար, հանկարծ հիշեց Իսրայելի բերված անոթները։
Եվ ասում է, երբ որ գինի խմեցին, նույն ժամին երկնքից մի հատ ձեռք եւ գրվեց մանե մանե թեկեղ փարսին։ Տեսնում եք, որ Աստծո դատաստանը ժողովուրդ ջան չուշացավ ոչ մի վարքյան։ Ով մարդ ինչը որ նախատեսված է Տիրոջ համար, արարիչի համար, դա քոնը չի, դու դրա հետ գործ չունես։ Եվ տեսնում եք գրված է, Աստված նույն ասում է, երեք այսօր եւ հավիտյան։ Աստված նույն ձևի է գործում, թե հին ուխտի մեջ, թե նոր ուխտի մեջ։ Նրա գործելակերպը, նրա ոճը նույնն է, նրա խոսքը նույնն է, ժողովուրդ ջան։ Երբ որ ասնում ենք մի փոքր առաջ տեսնում ենք Եղիսե անունով մարգարե կար, շատ զորավոր, գրեթե Եղիային հավասար էր, շատ չնչին էր տարբերությունը։ Եվ երբ որ Եղիան երկինք էր բարձանում, Եղիսեն այսպես հարց տվեց, ասավ, եթե դու տեսնես իմ երկինք գնալը, շատ կարևոր այսպես մի հատ այս ֆրազա ասավ, եթե դու տեսնես, կարողանաս իմ երկինք գնալը տեսնես, այն ինչ որ պահանջում ես քեզ կեղնի։ Եվ երբ որ Հորդանանով անցնում էին, գրված ասում է, կառքը եկավ եւ Եղիային տարավ։ Եվ անմիջապես տեսնում ենք գրված ասում է, Հորդանանի մյուս ափին կանգնած էին 50 մարգարեի որդիները։ Ինչ եք մտածում, այս մարգարեի որդիները տեսան Եղիայի գնալը, թե չէ։ Ժողովուրդ ջան, տեսան Եղիայի երկինք գնալը, թե չտեսան։ Ասեմ ձեզ, Հորդանանը մեծ գետ չի, Վոլգայի պես այդքան մեծ կիլոմետրերով երկարություն չունի, սովորական գետ է։ Նրանք գետի մյուս ափին կայնա չտեսան Եղիայի երկինք գնալը։ Որտեղից ենք հասկանում, որ չէին տեսել։ Երբ որ Եղիսեն գրված ասում է անցնում էր, հանկարծ ճանապարհին ասում է երեխաները ինչ էին անում, Եղիսեի հետևից գոչում էին, կնդակ վեր եկ։ Կնդակը նշանակում է քաչալ։ Ասում է քաչալ վեր եկ, իսկ որտեղ էր Եղիսեն, որ ժողովուրդ ջան։ Որտեղից պիտի իջներ։ Այստեղից հասկանում ենք, որ ժողովուրդ ջան, այն մարդիկ, որ չհավատացին Եղիսեի խոսքին, որ ասել էր, որ իմ Տերը Տիրոջս երկինք կատարե, չհավատացին, դրանից հետո ասին գնանք ման գանք 3 օր, գնանք էս անենք, այն անենք, ասավ ինչ ուզում եք արեք, մեկա Տերը տարել այրան։ Այս խոսքերը չէին հավատացել։ Եվ չհավատալով հանդերձ արդեն ինչ էր դառել, այս մարգարեին ծաղրում էին։ Չընդունելով այդ խոսքը ասում են, երկնքից չի որ տեսնենք, ինչ անենք, հավատանք։ Բայց տեսնում ենք, ասում է, Եղիսեն այսպես Աստծո խոսքով անիծեց եւ արջը եկան եւ այս պատար արեցին։ Հիմի պատկերացրեք, դու ես գնում։ Եվ այդ երեխաները ոչ միայն այնտեղ հավաքված ասում են, քարերով մի, ոնց ասեմ, մի 20-30 երեխա հավաքվել է, քեզ քարերով խփում են, ինչ կանես։ Կուրախանաս դրանից։ Ուրեմն թող Աստված փառավորվի ամեն մեկիս կյանքի մեջ, ժողովուրդ ջան։ Արտակ եղբայրը խոսքի մեջ հիշեցրեց, ասավ, ինչպես մենք ենք ներում։ Թեև մեզ կարող են շատ խիստ խոսքեր ասեն, բայց մենք մեր բաժինը պիտի ունենանք, մեր ներելու չափը, սահմանը մենք պիտի ունենանք։ Եթե անարգում են մեզ, ժողովուրդ ջան, դա մենակ մեզ չեն անարգում։ Եթե մենք երկրի վրա Քրիստոս ենք ներկայացնում, նաև անարգում ենք Քրիստոսին, որովհետև Տեր Հիսուսը ասեց, ինձ ատեցին, ձեզ էլ պիտի ատեն իմ անունի համար։ Այսինքն, եթե ինձ ատում են, նշանակում է ոչ միայն ինձ են ատում, այլև ատում են Քրիստոսին։
Ղուկաս ավետարանի մեջ 16-րդ գլխի մեջ անիրավ տնտեսի մասին այդ առակը լավ գիտենք։ Գրված ասում է, երբ որ տեսավ, որ Տերը իրանից հաշիվ է պահանջում, այս տնտեսը կանչեց պարտքատերերին ու ասեց, դու իմ տիրոջը ինչքան ես պարկ, այսքան, ասավ 100 պարկ, չգիտեմ, ցորեն, գրի ասավ 80, այն մեկին թիվը իջացրեց, եւ ասում է, Տերը ինչ արեց, գովեց նրա արարքը, բայց այստեղ ինչ ենք հասկանում ժողովուրդ ջան, մտածում ենք, ասում ենք, բա լավ, այդ ապրանքը քուններ, որ կանչեցիր, գինը պակաս գրել տվեցիր, չէ, ապրանքը իրանը չէր, բայց ինքը տիան բաժին ուներ, ինքը իրա փայը ինչ էր անում, էժանացնում էր, զրոացնում էր, որ աշխատել չգիտեմ, որ այստեղից դուրս գամ, գոյնա իրաց բնակարանները մի ստեղ հատկացնեն, Եվ ուզում եմ մի պահ պատկերացնենք ժողովուրդ ջան, որ ամեն մեկս մենք թանկ ենք Քրիստոսի համար։ Աստված նժարի այս ձախ անկյունում դրել է Քրիստոսի արյունը, աջ նժարի վրա դրել է մարդկային հոգին։ Մարդկային հոգին։ Որ մենք ամեն մեկս հասկանանք, որ մենք Քրիստոսի արյան կինն ենք։ Որ Այսօր ես ու դու Աստծո խոսքը մեր մեջ բարձր պահենք։ Դավիթ մարգարեն ասում է, քո խոսքը լույս է, ուրիշ թարգմանության մեջ ասում է, քո խոսքը ճրագ է իմ ոտքերի համար։ Եկեք մեր ճանապարհները Աստծո խոսքով լուսավորենք, ժողովուրդ ջան։ Եկեք մեր գործերը Քրիստոսի խոսքով լուսավորենք։ Որպեսզի թեև մեզ անարգեն, մեզ անարգողներին մենք էլ կարողանանք ներեն, թեև մեզ անպատվեն, կարողանանք այդ մարդկանց ներենք, ինչպես Աստված մեզ ներեց, երբ որ նայում ենք այս ճշմարտությունով, մենք նրանցից լավը չենք, ոչ մի բանով, բայց Աստված ամեն մեկիս կանչել է, ամեն մեկիս կանչելով արդարացրել է, ամեն մեկին արդարացնելով սրբել է, ամեն մեկին սրբելով այդ իրա մեջ հույսա դրե եւ ասում է այդ հույսը ամոթով չի թողնում։ Եվ մենք ունենք Աստված եւ բարեխոս։ Ինչպես Աբրահամն էր Ղովտի համար բարեխոսում Աստծո առջև, այնպես էլ Քրիստոս հոր առջև ամեն մեկիս համար բարեխոսում է։ Թող Տիրոջ անունը փառավորվի ժողովուրդ ջան։ Եկեք Քրիստոսի արյունը մենք չնսեմացնենք մեր կյանքի մեջ, մեր վարքի մեջ, մեր գործելի մեջ եւ խիստ խոսքերի մեջ։ Բայց երբ որ նայում ենք, ինչքան շատ խիստ բաներ ա եղել, որ մենք մեր մեջ մտածել ենք։ Եկեք այս բաները չանենք ժողովուրդ ջան, հանուն Քրիստոսի իմանալով, որ Քրիստոսը մեզ ներել է։ Մենք էլ կարողանանք ներել, մենք էլ կարողանանք սիրենք ինչպես Տերն է սիրում ու ներում։ Եվ միտքս վերջացնելուց առաջ ուզում եմ նորից այդ համարը կարդամ Հուդա առաքյալի եւ աղոթք անենք։ Հուդա առաքյալի 14 համարում այսպես է գրում. Ահա Տերը եկավ իր բյուրավոր սուրբերով, որ դատաստան անե ամենքին եւ նրանց ամբարիշներին հանդիմանե իրենց արած բոլոր ամբարիշտ գործերի համար եւ բոլոր այն խիստ խոսքերի համար, որ ամբարիշտ մեղավորները նրա դեմ խոսեցին։ Թող Տերը փառավորվի ժողովուրդ ջան։ Եվ առաջի խոսքից էլ որ կարդում ենք Հուդա առաքյալը նկարագրում է այսպես, ասում է Քրիստոսի ծառա եւ Հակոբոսի եղբայր։ Բայց տեսնում ենք իր խոնարհությունն է, որ չի գրում Հիսուսի եղբայր, Հակոբոսի եղբայր ասում եւ Քրիստոսի ծառա։ Թող Աստված օրհնի, որ ամեն մեկս իրոք այս խոնարհությունը ունենանք, ոչ թե մեր անձը բարձրացնելու, այլ ընդհակառակը մեր անձը խոնարհեցնելու։ Տերը փառավորվի, ամեն։ Աղոթենք։